Շարունակում ենք առավոտ լուսոն եւ շարունակում ենք խոսել առողջությունից։ Այսօր ամբողջ աշխարհում նշվում է ոչ միայն հոգեկան առողջության օրը, այլև տեսողության օրը։ Հոկտեմբերի 2-րդ 5-7-ին հենց այդ օրն է եւ հենց այդ թեմայով էլ զրուցելու ենք տաղավարում ներկա մեր հաջորդ հյուրի հետ։ Նախ, այսպես կարճ տեղեկատվություն թեմայի մասին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների համաձայն աշխարհում շուրջ 285 միլիոն մարդ թույլ տեսողություն ունի։ 19 միլիոն երեխա տեսողության խանգարում ունի, իսկ 39 միլիոն մարդ կույր է, սակայն այս կուրությանը տանող դեպքերի մոտ 80% կարող է կանխվել նախապես։ Այս եւ մի շարք այլ հետաքրքիր թեմաների մասին զրուցելու ենք մեր հյուրի հետ, ակնաբույժ, միկրովիրաբույժ Լուսինե Պեկիցկա Թամազյանի հետ։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ շնորհակալություն տաղավարում հյուրընկալվելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ուզում եմ սկսենք այն հարցից, թե որոնք են առհասարակ աշխարհում, բայց մասնավորապես Հայաստանում տեսողության եւ աչքերի ամենատարածված խնդիրները։ Իրականում կարող եմ ասել, Հայաստանը առանձնահատուկ տեղ չի գրավում ամբողջ համաշխարհային այսպես ստատիստիկայում, բայց մենք ունենք յուրահատուկ հիվանդություններ, որի մասին կուզեի հետո զրուցեինք։ Հիմնականում հանդիպող եւ այս պահին վատթարացնող վիճակը կապված մեր էլեկտրոնային գադջետների եւ այլն, դա կարճատեսությունն է, որը մի քիչ ավելի քանակը շատացել է։ Շատ են դիաբետիկ ռետինոպաթիայի դեպքերը, դիաբետի հետամակցված, հիպերտոնիայի հետամակցված, գլաուկոմայի։ Դուք ճիշտ նշեցիք, որ 80% այդ դեպքերի, որոնք նախկինում համարվում էին անբուժելի, հիմա հնարավոր է որոշակի լավացում եւ բերել են խնդրի, որը որ չտանի իհարկե կուրության։ Դուք լավ նշեցիք, որ հոկտեմբեր ամիսը մի քիչ յուրահատուկ ամիս ակնաբուժության համար, եւ հոկտեմբերի 15-ին նաեւ նշվում է սպիտակ ձեռնափայտի օրը, եւ դա ոչ թե դե իհարկե տոն չի, դա այսպես զգոն լինելու եւ ահա զանգելու օր է, որ մեր կողքին ապրում են մարդիկ, ովքեր ունեն կարիք եւ մեր ուշադրության եւ ընդհանրապես հարգանքի այսպես արժանի մարդիկ են, եւ պիտի մենք էլ լինենք զգոն եւ ուշադիր։ Ես կուզեի մի փոքր առանձնահատկությունը խոսել Հայաստանի հետ կապված կերատոկոնուս հիվանդության հետ, որը համարվում է հայերի եւ հրեաների հիվանդություն եւ շատ է հանդիպում, ну, այսպես ասեմ, հին ազգությունների մոտ։ Ինչ որ մի ген կամ մուտացիա ենթարկված, որ մենք փոխանցում ենք մեկս մյուսից, պարտադիր չի ծնողը փոխանցի երեխային, բայց շատ դեպքեր կան, որ ասենք օր եղբայր, հորաքույր, քերի եւ այլն այդ ճյուղերով կարող է տարածվել հիվանդությունը։ Դա եղջերաթաղանթի դեգեներացիվ հիվանդություն է, ինքը սկսում է բարակել, արտափակվել, մինչ այսօր պատճառը հայտնի չէ, բայց երևի թե մեր ազգը մի քիչ քիչ սերվելով տարբեր ուրիշ ազգությունների հետ այդ գենը մենք փոխանցում ենք եւ իհայտ կարող է գալ ինչ որ մի ազգականի մոտ։ Նախկինում 2009 թվականը մենք բուժում չկար, մինչև 4-րդ աստիճանը հասնելու դեպքում, առաջինից 4-րդ առաջարկում էր փոխպատվաստում եղջերաթաղանթի, բայց հիմա արդեն 2009 թվականից կատարվում է cross-linking վիրահատությունը, եւ ես առիթ բաց չեմ թողնում շնորհակալություն ասել ավստրիացի հրեացակումով պրոֆեսոր Թեոդոր Զեյլերին, ով այդ գյուտը արել է, եւ ինձ թվում է դա նախանոբելանական եւ ինչու՞ չէ նոբելանական ինչ որ գյուտ էր, քանի որ այդ խնդրով տարապում են հիմնականում երեխաները, երիտասարդները, եւ այդ հորմոնալ իրենց տատանումների ժամանակ հղիության ընթացքում շատ արագ է զարգանում, մենք կարողանում ենք կանգնեցնել հիվանդությունը եւ բուժել նաեւ։ Ես ուզում եմ խոսենք մի փոքր միֆերի մասին, որովհետև միֆերը շատ են տեսողության վերաբերյալ, երբեմն անգամ չգիտես ինչին հավատաս, ինչին ոչ, եւ անգամ մասնավորապես համացանցում տեղեկատվությունը չափից շատ է, շատ դժվար է ստուգել, հա, տեղեկատվության իրական լինելը, եւ այս առիթը չեմ ուզում բաց թողել մի քանի հարց մասնագետին ուղղելու համար։ Նախ ուզում եմ խոսենք առհասարակ էկրանների, կլինի դա համակարգիչ, բջջային հեռախոս, հեռուստացույց եւ այլն, էկրանների ազդեցությունը մեր տեսողության վրա, հա, եթե մենք երկար ենք նայում էկրանին, ինչ հետևանքներ կարող է այս ամենը ունենալ մեր տեսողության համար։ Առաջինը, ինչ պիտի ասեմ, իրենք իրականում առաջացնում են ցիվիլիզացիայի հիվանդություն, կոչվում է չոր աչքի համախտանիշ, քանի որ անկախ մեզանից մենք հառած այսպես անթարթ հայացքով նայելիս, մենք ուղղակի չորացնում ենք աչքի մակերես, իսկ Հայաստանը մենք խոսեցինք նախկինում չոր և շոկ երկիր է, և մեր ուլտրամանուշակագույն ճառագայթներն են այստեղ ավել, և դիմացից մենք ստանում ենք նաև այդ ճառագայթը, բայց ավելի մեր թշնամին է հանդիսանում է չորության համախտանիշը։ Ամենաէլեմենտար բանը, որ կարելի է խոնավեցնել եւ ցանկացած դեղատներում առանց դեղատոմսի կարող ենք ունենալ։ Իհարկե երեխաներին մի փոքր ավելի երկար ժամերով չթողնել գադջետների հետ, քանի որ
Ոսպնյակը ինքը ունի 30, ասենք, սանտիմետրից աշխատելու հնարավորություն եւ 20 դիոպտրիայի ուժով լարվելիս ինքը կարողանում է թուլանալ եւ լարվել, բայց եթե նույն տարածության վրա երկար ժամանակ մենք նայում ենք այդ գադջետին, ինքը չի կարողանում թուլանալ եւ չի հանգստանում եւ դա բերում է կեղծ կարճատեսության եւ հետագայում արդեն ստույգ կարճատեսության, որը տարիքի հետ երեխայի իհարկե աճում է, քանի որ համընթաց է տեսողական լարվածությունը, դա դպրոցական են բոլորը եւ ֆիզիկական աճը երեխայի, դրա համար չափավոր քիչ կան հիմա շատ լավ խոնավեցնող սարքեր, հնարավոր է համակարգչի կողքը դնել եւ չմոռանալ թարթել, հնարավոր է դա շատ դա չի ստացվում, որտեղ եթե դուք խորասուզված եք, ասենք բանկային համակարգում եք, խորասուզված եք թվերի մեջ, ինչպես այսպես չխորանաք, ամեն դեպքում կան նաեւ պաշտպանիչ ակնոցներ, չնայած ես շատ չեմ հիվանդներին միշտ պարտադիր ասում եմ, դա ձեզ չի ազատում խոնավեցնող կատուններից, որտեղ միևնույնն է, դուք այդ պաշտպանից ակնոցի հետևից դուք նորից էլի չեք թարթում եւ լարվում եք։ Եվ լարվում եք։ Արդյոք կա այսպես շատ տարածված այս կապույտ լույսի, հա, էկրաններից եկող կապույտ լույսի միֆը, արդյոք սա իսկապես անդրադառնում է մեր տեսողության որակի վրա, թե ընդամենը խանգարում է մեր օրգանիզմի ցիրկադային ռիթմին։ Իրականում այդպիսի շատ ուղիղ կապ հայտնաբերված չի դեռևս։ Ուղղակի կարող է նույն հոգնածությունը, չորությունը եւ այլն եւ այլն մեզ թվացալ այդ կապույտ լույսի հետ կապենք իր խնդիրը, բայց այսպես ուղիղ կապ կարծում եմ շատ չկա։ Չկա։ Շատ լավ։ Ինչպես ճիշտ խնամել, ինչպես հետևել մեր տեսողությանը, ինչ անել եւ ինչ չանել։ Իրականում աղջիկներին պետք է խնդրեմ առանց շպարի քնել։ Շատ դեպքեր կան հիմա տարածված հիվանդությունը, այսպես չգիտեմ, լսել եք թե չէ, կարծում եմ հետաքրքիր կլինի, թե խնամքը պարզ է, մենք գիտենք, պիտի հանգստանալ, ժամանակ առ ժամանակ այդ նույն հառած էկրանից 20 րոպեն մեկ փորձել հայացքը հեռացնել պատուհանից դուրս, ապակուծային կողմ, անընդհատ նույն կենտրոնին չնայել, խոնավեցնել, ալերգիկ շրջանում պատրաստվել ալերգիայի շրջանին, մայիս ամսից ալերգիկները գիտեն, պիտի խմեն հակահիստամիններ, կաթեցնեն, որպեսզի հունիսին այդ մեր գեղեցիկ բարդիների, որոնք որ շատ ունենում են այդ բամբակյա արտադրությունը, այդ բոլորը անդրադառնում է նաև եւ աճկերին եւ լորձաթաղանտներին։ Բայց կուզեի խոսել մի հիվանդության մասին, որը կոչվում է դեմոդեկոզ եւ շատ է տարածված ոչ միայն Հայաստանում, հիգիենա այդ բացարձակ կապ չունի, դա թարթիչի արմատում ապրող տիզն է եւ հնարավոր է այսպես նա ապրում է, տոքսինները արտաթորում եւ առաջացնում է շատ տարբեր գանգատներ եւ ախտանիշներ, այսպես չեք կարող ասել, որ տիզ կարող է լինել թե ոչ, կարա լինի արցունքահոսություն, քոր, անհասկանալի արևից մի փոքր ավելի հաճախ գրգռվել, կարմրություն եւ այլն, եւ բավականին երկարատև բուժում է պահանջվում։ Այդ խնդիրը կարող է փոխանցվել նո շպարի պարագաներով, որոնք որ միանգամյա մարդուց մարդ, այո, միանգամյա օգտագործման չեն, շատ դեպքերում լինում է բրցյա հագուստի միջոցով, ասենք հիբանդը եւ ասենք այսպես տիզակիրը, հնարավոր է իր հագուստը գցի մեկ ուրիշի հագուստի կողքին եւ փոխանցվի այսպես։ Համար ամեն դեպքում այսպես պիտի զգոն լինել։ Բայց այդ առումով նաև այդ ախտանշանները մի փոքր նման են կոնյուկտիվիտին, չէ՞, որ լինում են ալերգիկ է լինում վիրուսային եւ այլն, այ ինչպես հնարավոր է արդյոք ինքնին տարբերել որպես հիվանդ, թե պետք է անպայման դիմել բժշկի օգնության։ Տեսեք, նույն այսպես կոպիտ ասած, հա, բակտերիալ կոնյուկտիվիտները դեղին կանաչավուն արտադրություն են, ալերգիկները լորձանման, այսպես թելիկներին ման, երբեմն հիվանդը նշում է ձգում եմ, թելիկա դուրս գալիս։ Իսկ ադենավիրուսայինների ժամանակ հաճախ լինում է ոնց որ թեթև միքս վիճակ, բայց աճը շատ ավելի գրգռված է, կարմրած է եւ տևում է բավականին երկար։ Եվ համակցված է լինում իհարկե ադենավիրուսային ընդհանուր մեր խնդրի հետ շատ դեպքերում։ Սակայն կա ադենովիրուսային կոնյուկտիվիտի տեսակ, որը մոտ 3 տարի կարող է եղջերաթաղանթի վրա այսպես կետավոր, ցանավոր պղտորումներ թողնել։ Ես ասենք հենց երեկ նայել եմ հիվանդ, ասում եմ, դուք մի 3 տարվա ընթացքում ունեցել եք ինչ որ նման խնդիր, ու ինքը հիշել է 2 տարի առաջ։ Երեկ նկատել է ինչ որ բան, հա։ Հա, ինքը նշում է, որ մի 14-17 օրվա ընթացքում անընդհատ կարմիր, գրգռված աչքեր, դեղորայքը շատ չի օգնում, ինքը ունի իր ժամկետը, պիտի անցնի 14 օրը նոր պակասի գանգատը, բայց հետքը մնում է եղջերաթաղանթի վրա։ Իհարկե հիվանդի համար դա զգալի չի, բայց 3 տարի համարը պահպանվում է, հետո ինքներն անցնում են։ Խոսելով ստուգվելու առհասարակա եւ բժշկին դիմելու կարեւորության մասին, պետք է ապրեմ խնդիր ունենալ, որպեսզի դիմել բժշկին, թե կա որոշակի հաճախականություն, որին պետք
պետք է հետևել եւ անցնել այդ պրոֆիլակտիկ բուժզննումը։ Տեսեք, իրականում տարին 2 անգամ պարտադիր երեխաներն ովքեր ունեն նախատրամադրվածություն կամ ունեն խնդիր 2-3 անգամ իհարկե մենք հրավիրում ենք ստուգման։ Էլեմենտար են, ինչ որ դուք կարող եք ձեր տանը անել, հենց հիմա կարող եք ձեր մեկ աչքը փակել, մյուսով նայել։ Ու շատ դեպքերում շատ մեծ տարիքում է հայտնաբերում հիվանդը, որ իր մի աչք ավելի լավ է տեսնում, մյուս ավելի վատ։ Որտեղ մենք հիմնականում 2 աչքով ենք նայում եւ շատ դեպքերում պատահական։ Նախկինում հիշում եք երևի թե հիմա չկա այսպես ծիրերում, հա, մի աչքը փակում էին, դուստեն լավ չի տեսնում։ Մի բան այն չէ պարզում հենց այդ ժամանակ։ Հա, լինում էր, ասենք, այսպես աչքով էին տալիս, հիմա էլ էլ չեն անում։ Դրա համար խնդրում եմ փակեք մի աչքը, մյուսով նայեք։ Այս ժամանակ արդեն կհասկանաք, այդ ամենաէլեմենտարը կարող եք ստուգել։ Ինչպես հասկանալ պացիենտին, հենց թեկուզ, այ իր համար անհրաժեշտ են ակնոց, անհրաժեշտ է ոսպնյակներ, հատուկ նախատեսված, թե առհասարակ պետք է դիմել լազերային վիրահատության օգնությանը։ Լավ հարց է։ Ուզում եմ հպարտությամբ ասել, որ 2001 թվականից ես ինքս կատարում եմ էքսիմեր լազերային վիրահատություններ, մեր հիվանդները չէ, բուժառուները, իրենք առողջ են, երիտասարդ են, միակ խնդիրը, որ կախված են գործիքներից, ակնոց լինի, թե կոնտակտային ոսպնյակ լինի, եւ կարճատեսությունը -1-ից մինչեւ -15 վիրահատվում է, աստիգմատիզմ, հեռատեսություն, դա իրականում շատ լավ ալտերնատիվ ելք է։ Բայց կան հիվանդներ, որոնք իհարկե պիտի կրեն ակնոցներ, որոնց ցուցված չի վիրահատությունը եւ ուղղակի ցանկություն չունեն։ Ոսպնյակները լավ տարբերակ են, միայն հիգենայի պարագաները կամ հիգենան պահպանելիս, որպեսզի չինֆեկցեն։ Ես ինքս նշանակում եմ բոլոր այդ 3 տեսակներից, ասենք ամեն մի հիվանդին իր համար ասենք հարմար եւ համարժեք տարբերակները։ Կա նաեւ այսպիսի միֆ, որ հաճախ եթե ենթադրենք կատեսողության հետ կապված խնդիր, ապա այդքան էլ ցանկալի չէ կանանց ծննդաբերել բնական ճանապարհով կամ հակառակը, որ բնական ճանապարհով ծննդաբերելը ազդում է տեսողության վրա, արդյոք սա միֆ է թե իրականություն է։ Դավիթ ջան, լավ ճիշտ հարցեր եք տալիս։ Իրականում միֆ է, ու ես 25 տարի է զբաղվում եմ այս ամենով, 25 տարի էլի հարթակված չեմ ծնվել, որ խոսեմ, իրոք դա միֆ է, որովհետև տեսեք, մենք վիրահատում ենք եղջերաթաղանթը, դու պատկերացրեք կոպիտ օրինակ վերեմ, բայց բավականին հասկանալի ժամացույցն է։ Մենք վիրահատում ենք ժամացույցի ապակի, այդ եղջերաթաղանթին մոդելավորում, գոլորշացնում ենք, կարճատեսության ժամանակ կենտրոնական մասն է գոլորշացվում, ցավոտ չի տեղային ազգացմամբ տևում ընդամենը 20 վայրկյան։ Ներսում գտնվում է արդեն մեխանիզմը, պատկերացրեք, այդ մեխանիզմը դա ցանցաթաղանթն է։ Ու ցանկացած կարճատեսի մոտ աչքը մի փոքր ավելի երկար է դեպի հետին պատը։ Ցանցաթաղանթը բարակ շերտ է, որը պատասխանատու է մեր տեսողության համար, բայց քանի որ ձգված է հետին պատը, այդ ներսի բարակ թաղանթը նույնպես ձգված է։ Եվ ցանկացած, լինի դա ծննդաբերություն, լինի տղաների համար ֆիզիկական ծանրաբեռնվածություն, այդ ամենը կամ հարվածներ կարող են բերել այդ ցանցաթաղանթի պատրվածքին, ճաքին, ուղակի ձգվածությանը, եւ կապ չունի դիմացի մասը վիրահատված է կոնտակտային ոսպնյակա թե ակնոցա։ Եթե հատակը լավը չի, պիտի ծննդաբերվի վերան իհարկե կեսարյան հատումով։ Եթե լավ վիճակում է ինքնուրույն, մեր հիվանդների 90%-ը վիրահատությունից հետո ինքնուրույն ծննդաբերում են, դա միֆ է իրոք։ Մեր ժամանակը ցավոք շատ քիչ է, բայց հարցերը շատ են եւ զրույցը շատ հետաքրքիր է։ Վերջում կուզեմ հարցնել եւս մեկ միֆի մասին, որը շատ տարածված է, դա սննդային տարատեսակ հավելումներն են, բանջարեղեն, կլինի դա միլք, թե անգամ վիտամիններ։ Արդյոք այս ամենը, օրինակ տարածված, չգիտեմ, գազար պետք է շատ օգտագործել, որպեսզի տեսողությունը լավանա։ Սա իրականություն է թե միֆ է։ Այսպես ասեմ, հա, 50-50-ի միֆ չէ, իհարկե մենք գիտենք, եթե սննդակարգը նույն երեխայի բալանսավորված է, իհարկե ամբողջ օրգանիզմը ճիշտ ստանում է եւ կալցիումը եւ մնացած հավելումները, ասենք եւ վիտամինները, շատ ավելի առողջ են լինում։ Աչքի հետ կապված եւ տեսողության կարող եմ նշել, որ շատ կարեւոր է կալցիի պարունակությունը, օրինակ ուտելիքների մեջ, այսպես հա, բացատրեմ, կաթնաշորի մեջ մոտ 50 միավոր է բաղադրությունը, ասենք պինդ դեղին պանրի մեջ 600, իսկ խունջուտի մեջ 3000։ Ես նշեցի, որ աչքը երկարում է տարիքի հետ, կալցին ամրացնում ասկլերան եւ չի թողնում շատ աճի, ուրեմն կալցին իհարկե մեզ պետք է։ Նույն գազարը նույնպես կա, նաեւ հաղարջ, սև հաղարջ գիտենք, ուղղակի այնքան շատ պիտի սև հաղարջից ուտենք, որ ինչ որ ձևով տեղաստի, օմեգան գիտենք, ասենք կապած։ Դրա համար երեխաներին հիմնականում տար 2 անգամ այդ բուժման մեջ ես ինքս ներառում եմ այդ ամենը արդեն վիտամինային հավելվածների տեսքով։ Շատ լավ։ Շնորհակալ եմ ձեզ մեր տաղավարում հյուրընկալվելու համար, հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հեռուստատեսողներ, դուք եղեք առողջ, հետևեք ձեր առողջությանը, մենք այս պահին կլսենք լավ երաժշտություն ու կվերադառնանք։